Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հետո մամուլի ասուլիս կլինի, կպատասխանեմ, գնացի։ Բայց այդուհանդերձ, տիկին Գասպարյան, ձեր վերաբերյալ, այսպես ասած, աղմկահարույց քրգործերով պայմանավորված դուք ինչ մեկնաբանություն ունեք։ Հիշում եմ, ամանորից առաջ նաև նշում էիք, որ դատավարությունը կընթանա, ամեն ինչ պարզ կդառնա։ Հիշում եք ամանորից առաջ ինչ եմ գրել, հետևաբար եկեք, խնդրում եմ, պայմանավորվենք։ Այսօր առաջին նախնական դատական նիստ է, մի հատ մենք կգնանք դատական նիստի, ինչպես խոստացել էի, կլինի մամուլի ասուլիս և բոլորիդ կհրավիրեմ։ Այսօր հարցերի չպատասխանեմ։ Բայց ընդդիմադիր քաղաքական գործիչների Այսօր չեմ տալիս, այսօր չեմ տալիս, բայց մամուլի ասուլիսի ժամանակ բոլորին կանդրադառնամ։ Նման օրինակ դրվագներով ընդդիմադիր քաղաքական գործիչներին միանգամից տանում են կալանքի։ Ինչպես ստացվեց, որ դուք շարունակում եք մնալ ազատության մեջ և ձեզ հետ փոխկապակցված անձինք։ Ասել, որ ամեն դեպքում իմ հանդեպ ոչ մի կանխակալ կամ դրական ինչ-որ այլ վերաբերմունք հովանավորչական չկա, իսկ թե ինչի կալանք չի եղել, արդեն պետք է նախաքննության մարմինը պատասխանի։ Այսքանով ավարտենք։ Լավ, մենք մեր տանում Մեկ այլ թեմայով է։ Տիկին Գասպարյան, ձեր հարազատ Էջմիածնում Մայր Աթոռի դեմ այսպիսի գործընթացներ կան, կաթողիկոսի և այլն։ Դուք ինչպես եք դրան վերաբերվում և ինչպես եք այս առճակատման հանգուցալուծումը տեսնում։ Դե քաղաքացի եք, ես դիրքորոշում ունեք։ Ես ձեզ եմ հարցնում։ Դուք ո՞նց եք մտածում։ Հիմա Սուրբ Եկեղեցու հետ կապված, Վեհափառի հետ կապված, խնդրում եմ, հարցեր մի տվեք, էդի ասել։ Կողքին եք, թե դեմ։ Ես իմ կողքին եմ, ոչ մեկի կողքին չեմ։ Միշտ իմ կողքին եմ եղել։ Վերաբերվում եք։